Այսօր ընդդիմադիրները, հա, ավագանու անդամները, այսպես ահազանգեցին Մեսրոպ Մանուկյանը, որ Նոր Նորքի թաղապետը իրենց հայհոյել է, վիճաբանություն է տեղ ունեցել միայն նրա համար, որ իրենք տեսանյութ են հրապարակել, որ մանկապարտեզներից մեկը լավ նորոգված չէ։ Այսինքն թաղապետը միայն դրա համար իրեն իրավունք է վերապահում հայհոյել։ Ավելի ներողություն, որպես լրացում, զանգահարել եւ սպառնալիքներ են հնչեցրել։ Քիչ առաջ փորձեցինք հենց թաղապետից այդ մեկնաբանություն, որևէ բան չասաց, ավելին երևի, չգիտեմ ինչ եղավ, միջոցառմաններ չմասնակցեց, հեռացավ այդ հարցից հետո։ Դուք ինչպես Շատ եք լավ։ սրան վերաբերվում։ Գիտեք, ես 3 տարի քաղաքապետարանի տարբեր աշխատանքների վերաբերյալ նմանատիպ ահազանգեր ստանում եմ եւ տարբեր դեպքերով մենք տենց այդ ահազանգերի հետքերով գնացել ենք եւ մոտավորապես երևի մի 5% դեպքերում իրապես խնդիր է եղել եւ իրապես խնդիր ասելով ինչ նկատի ունեմ, կոնկրետ այդ դեպքը, որը նկարագրում եք, մի մանկապարտեզի մասին է խոսքը, որը քաղաքապետարանը դեռևս չի ընդունել, այսինքն այո, այդտեղ կան խնդիրներ։ Երևանի քաղաքապետարանի շինբարեկարգման վարչությունը դեռևս գումարը չի վճարել ամբողջությամբ եւ այդ խնդիրների լուծման ճանապարհն է շինարարին, տեղ հսկողին եւ մնացածին աշխատացնելը։ Ինչ անում է Երևանի քաղաքապետարանը։ Այդպես անելով մենք 3 տարի բոլոր այն տարբեր հատվածներում շինարարության վերաբերյալ մտահոգությունների մասին բարձրաձայնումները շտկել ենք տվել։ Այսինքն երբեք, հələ երբեք այդպիսի դեպք չի եղել, որ մենք աշխատանքը փակած լինենք, ընդունած լինենք ու իրականում դրա մասին այդ բարձրաձայնումը իրականություն դուրս գա։ Հիմա եկեք հասկանանք արդեն ինչ, քանի որ նաև ենթադրում եմ, որ այդ աշխատելաոճը ամբողջական իր արդյունքը չի տալ, այսինքն այդ ամեն ինչի մեջ շատ մեծ սուտ կա, շատ մեծ ստի չափաբաժին կա։ Այսինքն երբ որ դու հասկանում ես, որ քաղաքապետարանը այդ աշխատանքը չի ընդունել, ու ամեն անգամ դու գնում ես այն հատվածներում, որտեղ Երևանի քաղաքապետարանը դեռևս աշխատանք չի ընդունել, բարձրաձայնում ես այդ աշխատանքի խնդիրների մասին, պարզ է, որ Երևանի քաղաքապետարանն էլ ինչ որ մի տրամաբան, կներեք, հեսա կավարտեմ։ Բայց այն պահի դրությամբ, երբ որ արդեն անցնում են անձերի բարոյականությանը, վիրավորանքներին, կներեք, բոլորն էլ մարդ են, բոլորն էլ կարող է ինչ որ արդեն նյարդերը տեղի տան ու մի բան էլ մյուս կողմը ասի, մի բան էլ ավել ասի։ Ու սրանից հետո, ժողովուրդ ջան, կներեք, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, ով մտածում է, որ ինքը անձ վիրավորելով պատասխան չի ստանալու, դե չարաչար սխալվում է։ Բա երբ թե ձեր հայրը Օպելի վարորդներին համբալ անվանեց, ինչու մինչև հիմա անգամ դատական հայցերի չի ներկա, նիստերին չի ներկայանում։ Պարոն Ավինյան, այդ դեպքում նորմալ էր։ Գիտեք, ձեր օրակարգերը, հարգելիներս, ես առաջարկում եմ, դե ձեր օրակարգերը, ձեր, ես չեմ վիրավորում, ես շատ կոնկրետ ասում եմ, սիրելիներս, ձեր օրակարգերը գնացեք մեր ընդդիմադիր գործիչների հետ զարգացրեք, իմ հետ պետք չի ձեր օրակարգերը զարգացնել։ Դուք նշում եք, որ չհանձնված մանկապարտեզի որակն են անդրադառնում ցույց տալիս ընդդիմադիրները, իսկ երբ ասֆալտապատում եք իրականացնում եւ հաջորդ տարի այդ ասֆալտապատված հատվածում կրկին փոսալցումներ է արվում, կրկին բյուջեից գումար է հատկացվում։ Որտեղ 50 կիլոմետր, հիմա մեկնաբանեմ, 50 կիլոմետր, կներեք, Երևան քաղաքի ճանապարհների երկարությունը դուք գիտեք ինչքան է։ Մենք նախորդ տարի 50 կիլոմետր միջին նորոգման աշխատանքներ ենք արել Երևան քաղաքում, այդ 50 կիլոմետրին էլ տերմոպլաստով գծանշումներ ենք արել։ Խնդրում եմ, ինձ տարեք, ցույց տվեք այդ 50 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքների վրա եղած փոսերի վերաբերյալ խնդիրները։ Ես նախորդ տարվա, ես այսպես ասեմ, հարգելիներս, ուրեմն ամեն տարի, այո, Երևան քաղաքում նաև անձրևներով, առատ անձրևներով պայմանավորված տարբեր հատվածներում ասֆալտի վիճակը գնալով ավելի վատթարանում է, ենթակառուցվածքով նաև մաշվող ջրի խողովակներով, կոյուղիներով, այո, ճանապարհների վիճակը գնալով վատթարանում է եւ այո, Երևանի քաղաքապետարանը հիմնարար լուծումներ է տալիս։ Հիմա իհարկե փոսալցման աշխատանքները մենք մեկ ամիս հետո ամբողջը կանենք, կավարտենք, ամբողջը, ամբողջ քաղաքով կանենք, կավարտենք, էլի ժամանակավորապես այդ հարցի մասին կմոռանանք, էլի հաջորդ տարի գարնանը որոշ չափով կվերադառնանք, բայց ամեն ինչ համեմատության մեջ է պետք տեսնել, կներեք, Նախորդ տարի այս ժամանակ շատ ավելի մեծ ծավալի խնդիրներ ունեինք, շատ ավելի մեծ ծավալի աշխատանքներ ունեինք անելու, այս տարի ծավալները էլի կան, բայց նույնը չեն։ Հաջորդ տարի էլ ավելի քիչ ա լինելու, էն մյուս տարի էլ ավելի քիչ ա լինելու ու այդպես շարունակ։ Տեղացած որ տարած անձրևը էլի նույն հեղեղների էր վերածել Երևանը, լավ, սա առաջին դեպքը չէ, այս պատմությունը անդադ կրկնվում է։ Ամեն անգամ տեղացած ձնից հետո, անձրևից հետո Երևանը մի քաոսի է վերածվում։ Այդ խնդիրը լավ ինչ-որ չի կարողանում լուծվել։ Ընդ որում, նշենք, Էլի ամեն հեղեղից հետո նման մի վիճակն է ստեղծվում Երևանում։ Ինչ կներեք։ Ամեն Ձեզ կանչում են ոնց որ։ Չէ, բայց ձեզ են ոնց որ կանչում։ Ամեն անգամ տեղացած անձրևից հետո օրեր առաջ էլ տեսանք, Երևանը քաոսի է վերածվում, արդեն չեն կարողանում մեքենա վարել։ Վերջացնենք, խոսեք։ Դա։ Պարոն Ավինյան, դուք կիսում եք Իմ հարցը խնդրում եմ պատատ։ Ես հարցը արդեն տվել եմ։ Դա ամփոփ վերջը, էլի կներեք։ Ինչու այս հարցը չի կարգավորում, որ ամեն անձրևից, ամեն ձնից հետո Երևանը մի քաոսի է վերածվում, չէ, այս մարդիկ չեն կարողանում երթևեկել, Ժողովրդան, կներեք, ամենայն հարգանք, մենք հələ Երևանի քաղաքապետարանը կլիմայական փոփոխությունների դեմ իր լիազորությունների շրջանակում մեծ գործիքակազմ չունի։ Ես ուզում եմ բոլորին տեղեկացնել, անձրևների քանակը Երևան քաղաքում ավելանում է եւ գնալով ավելանալու է եւ դա ընդհանուր պայմանավորված է աշխարհում կլիմայով փոփոխությամբ։ Այսինքն, կներեք, մի րոպե։ Ամեն տարի մենք ունենալու ենք ավելի շատ անձրև եւ համապատասխան գործողություններ պետք է, Ժողովուրդ ջան, կներեք, ամենայն հարգանքով չեմ կարող։ Ձեզ չեն մտահոգում, պարոն Պարոն Ավինյան, Մի հատ էլ բան արեք, էլի, չէ։ Անիվ հիմնադրամից որքան աշխատավարձ եք ստացել։ 0 դրամ, Անիվ հիմնադրամի 10 մասին միլիոն դրամ աշխատավարձ են ստացել լուծարված հիմնադրամից։ Անիվ հիմնադրամից ես ոչ մի աշխատավարձ չեմ ստացել։ Քրեական վարույթի շրջանակներում։ Ես Անիվ հիմնադրամից, Անիվ ՓԲ-ից երբևէ աշխատավարձ չեմ ստացել եւ Անիվի մասով քրեական գործը թող ավարտվի, թող ամփոփվի, ես մանրամասն հարցաքննվել եք, պարոն Ավինյան, հարցաքննվել եք։